Դե իհարկե, ռուս-թուրքական առևտրի առարկա կարող են լինել միայն հայկական տարածքները։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Պեսկովը անդրադարձել է թուրք պրոֆեսոր Հասան Ունալի մտքին կապված Ղրիմի եւ Հյուսիսային Կիպրոսի ռուս-թուրքական փոխադարձ ճանաչման հետ։ Ըստ ամենայնի Կրեմլը այդ պրոֆեսորական առաջարկը առնվազն դիտարկել է որպես պաշտոնական Անկարայի զոնդաժ, ինչի վկայությունն է թերևս Պեսկովի արձագանքը։ Նախ եւ առաջ, հազիվ թե հարգարժան պրոֆեսորը արտահայտում է պաշտոնական Անկարայի կարծիքը, ասել է Պեսկովը այդպիսով ըստեյության ակնարկելով, որ առնվազն հավանական են դիտարկում զոնդաժը։ Հակառակ դեպքում հազիվ թե լիներ Կրեմլի խոսնակի մակարդակով անդրադարձ, իսկ անդրադարձը մերժողական է, եւ Կրեմլը Պեսկովի շուրթերով մերժում է պրոֆեսորի շուրթերով գաղափարը առաջ քաշած Էրդողանին։ Պեսկովը բացառում է, որ Ռուսաստանը Ղրիմի ճանաչման դիմաց պատրաստ է ընդառաջել Թուրքիային եւ ճանաչել Հյուսիսային Կիպրոսը։ Նա հայտարարում է, որ ռուսական ռեգիոնները առևտրի ենթակա չեն եւ դրա մասին խոսք լինել չի կարող։ Դե իհարկե, ռուս-թուրքական առևտրի ենթակա են միայն հայկական տարածքները, դե ինչպես օրինակ Արցախը։ Ընդ որում մեղմ ասած բավականաչափ հիմքեր կան եզրակացնելու կամ պնդելու, որ Արցախի հարցում հենց տեղի է ունեցել այսպես ասած փոխանակում Ղրիմի հետ։ Իհարկե ոչ ուղիղ իմաստով, այլ քաղաքական միջավայր մթնոլորտի քաղաքական թրենդի։ Մասնավորապես Ղրիմյան օպերացիայի պատրաստվող եւ բնականաբար դրա հետևանքով արևմուտքի հետ սուր դիմակայության պատկերացում ունեցող Կրեմլը զուգահեռաբար փորձում էր թիկունքը ամրացնել թուրքերի հետ հարաբերությամբ, որտեղ իհարկե միակ խայծը կարող էր լինել եւ եղավ Արցախը։ Արցախի հարցում թուրք-ադրբեջանական մոտեցումների եւ դիրքորոշումների շրջանում խաղը։ Ակնկալում էր Կրեմլը, որ այն ի վերջո կավարտվի Կովկասի կեսից ավելիում Թուրքիայի հաստատումով։ Բարդ է ասել եւ միաժամանակ դժվար է մտածել, թե հնարավոր չէր դիտարկել նաեւ այդպիսի շարունակությունը։ Ռուսաստանը համենայն դեպս աչքի առաջ ունեցել է այդ տարբերակը, բնականաբար ավելի արժեքավոր եւ անսակարկելի համարելով Ղրիմը եւ սակարկելով Արցախի վրա։ Այն ժամանակ, երբ Արցախում որոշ խմբեր երկու պար էին կազմակերպում Ղրիմի համար, նյութի աղբյուրը առաջինը է։ Ակնայի ռուս-թուրքական կենտրոնը Հայաստանի Հանրապետության զինուժի օրինական թիրախ։ Հուլիսի 29-ին ժամը 23:00-ից սկսած Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները կասեցրել են Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզում թշնամու ԱԹՍ-ների Հայաստանի Հանրապետության տարածքներ թափանցելու հերթական փորձը։ Հայաստանի Հանրապետության ՀՕՊ-ը խոցել է Aerostar տիպի ԱԹՍ, դա իսրայելական անօդաչու է, որն արտադրվում է նաև Բաքվում։ Ինչ անօդաչուներ են փորձել ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածք եւ որտեղից են դրանք կառավարվում։ Հոդվածում ուշադրություն էին հրավիրել հրադադարի վերահսկման ակնայի ռուս-թուրքական կենտրոնի վրա։ Ռուսական, թուրքական եւ ադրբեջանական կողմերի համար այն ծառայում է որպես ընդհանուր հետախուզման եւ մարտական կառավարման կենտրոն։ Կանխավ հրադադարի միակ հավանական խախտող համարվող հայկական կողմի տեղաշարժը հսկելու համար հարյուրավոր կիլոմետր ճակատով եւ օպերատիվ խորությամբ։ Չմոռանանք, որ հրադադարի գոտին ներառում է նաև Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանային շրջանները։ Այսինքն Հայաստանի ռազմական կարողությանը անարգել եւ միանգամայն օրինական հիմքի վրա լրտեսում են միաժամանակ Ռուսաստանը, Թուրքիան եւ այսպես կոչված Ադրբեջանը։ Խտրական հիմքերով նման կենտրոնի ստեղծումը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված չէ։ Այն գործարկվել է Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի պաշտպանության նախարարների 2020 թվականի նոյեմբերի 11-ին ստորագրված սեպարատ հուշագրի հիման վրա։ Հայաստանը պետք է պահանջի փակել ակնայի ռուս-թուրքական կենտրոնը, որը դարձել է Հայաստանի դեմ ուղիղ ագրեսիայի օպերատիվ շտաբային միավոր։ Հայաստանի Հանրապետության օդային տարածք ԱԹՍ-ների ներխուժման պրակտիկան թույլ է տալիս պնդել, որ Երևանին պայմանագիր եւ արտատարածքային միջանցքներ պարտադրելու այն եղանակը, որն իրականացվում է սահմանների երկայնքով, կազմում է Հայաստանին հակադիր կողմերի վաղօրոք համաձայնեցված ռազմաքաղաքական ծրագրի բաղադրիչ մաս։ Ծրագրի վերջին դրվագներից է Թուրքիայի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից իրավացի որակված 2021 թվականի հուլիսի 28-ի ագրեսիայի ակտը Գեղարքունիքի մարզի սահմանային դիրքերի ուղղությամբ, որը հանգեցրել է մարդկային կորուստների։ Միաժամանակ ռուսական կողմը հրաժարվել է դատապարտել ագրեսիայի այս ակտը։ Ակնայի ռուս-թուրքական որջը վերացնելուն զուգահեռ Երևանը պետք է քայլեր ձեռնարկի Մինսկի խմբի համանախագահ ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի, ՆԱՏՕ-ի հոբ եւ հետախուզական կարողությունները ներգրավելու համար։ Հայաստանի դեմ ագրեսիան ծավալվելու է բախման նոր օջախների ձևավորմամբ։
ՄԱԿ-ի ԱԽ նախագահությանը հղած Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցչի նամակում շեշտվում է ՄԱԿ-ի կանոնադրության 51 հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետության իրավունքը դիմել պաշտպանական գործողությունների Ղիա Մադինլու բնակավայրից 4 կիլոմետր հարավ ծավալված Ակնայի ռուս-թուրքական կենտրոնի ոչնչացումը Հայաստանի Հանրապետության տրամադրության տակ գտնվող միջոցներով ագրեսիայի ենթարկված երկրի օրինական պաշտպանության եղանակ է։ Օրինական թիրախ են նաև Հայաստանի Հանրապետության դեմ ագրեսիայի գործիք ԱԹՍ-ների կառավարման շարժական կայանքներն ու անձնակազմերը ԼՂՀ-ի օկուպացված այլ տարածքների վրա։ Ակնակենտրոնը կամ պիտի վերացվի, կամ հրադադարի հսկողության նպատակով ընդունի հայկական 60 հոգանոց ջոկատ, հետախուզման համապատասխան միջոցներով հանդերձ։ Ընտրությունը հաղթանակած եռյակինն է, նյութի աղբյուրը լրագիր է։ Սպասեք զավեշտալի դատավարությունների Սյուզան Սիմոնյան, նախկին ՀԽ մամուլի քարտուղար Սյուզան Սիմոնյանի գրառումը։ Կարծում եմ երեկվա զավեշտալի օրինագծից հետո փաստաբանները պետք է պատրաստ լինեն առավել զավեշտալի դատավարությունների ժամանակ պաշտպանել կալանավորներին։ Ժողովուրդը գտնելու է աներևակայելի ձևեր ու բառեր իր սրտի խոսքը արտահայտելու, իսկ ռեժիմը հայտնվելու է առավել զավեշտալի իրավիճակներում, քանի որ օգտագործվող բառերը լինելու են բազմիմաստ եւ դժվար է լինելու ապացուցելը, որ դա հայհոյանք է։ Հայ լեզվաբանության մեջ նորամուծություններ են սպասվում։ Սպասեք զավեշտալի դատավարությունների։ Երբ ինձ դատում էին ոստիկանի վրա թքելու համար, ընկերներիցս մեկը ինձ խորհուրդ տվեց դատարանում հայտնել, որ ես ոչ թե թքել եմ, այլ ցանկացել եմ համբուրել ոստիկանին։ Ես իհարկե դա անող չէի ու չկարողացան դատել առանց դրա էլ, բայց նմանատիպ բաներ սպասվում են։ Նյութի աղբյուրը մամուլ է։ Սիրիայի նախագահը երկրի վարչապետին լիազորել է ձևավորել նոր կառավարություն։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը կիրակի օրը վարչապետի պաշտոնակատար Հուսեյն Արնուսին լիազորել է ձևավորել նոր կառավարություն այն բանից հետո, երբ երկրում անցկացվեցին նախագահական ընտրություններ եւ Ասադը վերընտրվեց պետության ղեկավար։ Հանրապետության նախագահի թիվ 206 հրամանագրով Հուսեյն Արնուսին լիազորում է ձևավորել նոր կառավարություն, ասվում է Սիրիայի նախագահի հրամանագրում, որը տեղադրված է Twitter-ի իր մամուլի ծառայության միկրոբլոգում։ Ծագումով Իդլիբից սիրիացի քաղաքական գործիչ Արնուսը կառավարության ղեկավարի պաշտոնը ստանձնել է անցած տարվա հունիսին։ Նյութի աղբյուրը առաջինը է։ Բաքվում հրդեհ է բռնկվել, լսվել են պայթյունի ձայներ։ Բաքվի մայրուղուն մոտ ուժեղ հրդեհ է բռնկվել, որն արագ մարվել է։ Այրվել է կենցաղային աղբը, այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին վկայակոչելով Ադրբեջանի արտակարգ իրավիճակի նախարարությանը։ Շաբաթ երեկոյան ուժեղ հրդեհ է բռնկվել Բաքվի օդանավակայանի մայրուղու մոտակայքում, ականատեսները հայտնել են, որ պայթյուն են լսել։ Հրդեհը բռնկվել է Սուրախանիի շրջանի Բախար գյուղում։ Կենցաղային աղբը այրվել է մայրուղու մոտակայքում, Սուրախանի շրջանի տարածքում։ Հրդեհը շատ արագ մարվել է, ասվում է փրկարարական վարչության հաղորդագրության մեջ։ Նյութի աղբյուրը առաջինը է։